բայց վերջին տարիներին մենք սկսել ենք աշխատել եւ ավելի լուրջ պետք է աշխատենք մի նոր, ոչ թե նոր, այլ թարմացված ինստիտուտի, ազդեցության գործակալների ինստիտուտի վրա, որտեղ չնայած քրեական օրենսգրքով ձևակերպված հատկանիշները գուցե չեն արտահայտվում, բայց պիտի նաև այս գործունեության ձևին նկատմամբ մենք կոնկրետ վերաբերմունք արտահայտելու հնարավորություն ունենանք, որովհետև ըստ էության երբեմն սա առավել վտանգավոր դրսևորումներ է ունենում, որովհետև հարվածի կենտրոնում պահում է Հայաստանի Հանրապետության անկախությունը, ինքնիշխանությունը, եւ սա շատ վտանգավոր գործառույթ է։